Դիմավորեք նոր 2014 թվականը Նաիրի ռեստորանում։ Հիանալի միջավայր, ավանդական եւ տոնական համեղ կերակրատեսակներ, ալկոհոլային խմիչքներ, գերազանց սպասարկում եւ իհարկե ուրախ երաժշտություն, ձմեռ պապ եւ բազում անակնկալներ։ Նոր տարվա տոնական գիշերը ելույթ կունենան հանրահայտ երգչուհի Էռնա Յուզբաշյանն ու սիրված երգիչ Արտուր Գյոլչյանը։ Զանգահարեք եւ պատվիրեք սեղանները նախօրոք, տեղերը սահմանափակ են։ Շնորհավոր նոր տարի եւ սուրբ ծնունդ։